Բարև ձեզ, դուք դիտում եք Civilnet. Հայաստանում դեմոգրաֆիական խնդիրները կարծես օր առ օր դառնում են ավելի արդիական եւ անընդհատ խոսվում է դեմոգրաֆիական ճգնաժամի մասին, արտագաղթի տեմպերի մեծացման, առումով ծնելիության անկման եւ դրա հետ կապված մի շարք այլ խնդիրների։ Այսօր այդ թեմաների շուրջ մենք կզրուցենք ՄԱԿ-ի բնակության հիմնադրամի գործադիր ներկայացուցիչ Գալիկ Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Փորձենք ամփոփել ոչ կարճ, ոչ երկար մի ժամանակահատված, դա անկախության ժամանակահատվածն է, եւ փորձենք հասկանալ, որտեղից են գալիս եւ դեպի ուր են գնում։ Վիճակագրական տվյալները, եթե նայում ենք 2001, 2002-ից 1992-ից 1994 թվականները, ամենաբարձր ցուցանիշն են ունեցել, կարծեմ 3 միլիոն 800 000 մարդ Հայաստանում։ Հիմա պաշտոնական վիճակագրությունը ցույց է տալիս 3 միլիոն։ Սա ճգնաժամ է, թե բնականոն երևույթ։ Շնորհակալություն հարցի համար։ Ընդհանրապես, միջև խոսելը մեր գործընթացի մասին ձեր նշած տարիներին, ուզում եմ ասել, որ ժողովրդագրությունը ընդհանրապես ցիկլիկ process է, գործընթացը, եւ որոշ տարիների ընթացքում ինքը անցնում է պիկերով, աճի եւ նվազման։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, ինչքանով մենք կարող ենք մեղմել այդ ծայրահեղ կետերը, հատկապես նվազման դեպքում մեր իրականության համար, որպես փոքր երկիր գտնվող հետաքրքիր տարածաշրջանային իրավիճակում։ Ինչ վերաբերվում է մեր անցած ճանապարհին, այո, 80-ականների վերջին Հայաստանը ունեցել է լավագույն ժողովրդագրական իրավիճակը իր նորագույն պատմության մեջ։ Ինչով էր դա պայմանավորված։ Այո, ինչպես դուք ասեցիք, ազգաբնակության թիվը հասել էր 3 միլիոն 800 000 ազգաբնակության։ Մենք ունենում էինք ամենաշատ ծնունդները տարեկան, մոտ 80 000 եւ ավելի, 89 թվականին մենք ունեցել ենք 81 000-ից ավել ծնունդ։ Մենք ունեինք բավականին լավ կախվածության գործակից, այսինքն երիտասարդների եւ մեծահասակների հարաբերակցությունը կազմում էր 1:7, այսինքն 7 երիտասարդ աշխատում էին, որպիսի ապահովեին 1 թոշակառուի բարեկեցիկությունը, ինչը բավականին լավ համադրություն էր, եւ ունեինք բավականին ստաբիլ եւ աճող իրավիճակ ժողովրդագրական տեսակետից։ Ցավոք սրտի, անկախության տարիները այդ պատճառը հանդիսանալով նաև բարդ տնտեսական, սոցիալական, քաղաքական իրավիճակը, որի մեջով մենք բոլորս անցել ենք, իր ազդեցությունը բնականաբար թողեց, եւ որներ այդ ազդեցությունը, ծնելիությունը հանգամարյա թե 2 անգամ անկում ապրեց, 2.4-ից 2.5-ից ծնելիություն գործակիցը անկում ապրեց մինչև այսօր 1.5, այսինքն 2-ին ունենում են 3 երեխա միջին հաշվարկով։ Ծերացումը շատ լուրջ գլուխ բարձրացրեց, իսկ ծերացումը դա բնական իհարկե երևույթ է, մի կողմից դրական գործընթացը տեղի ունենում, որովհետև աճում է կյանքի տևողությունը եւ մարդիկ ապրում են ավելի առողջ եւ ավելի երկար։ Մյուս կողմից դա, եթե պատրաստ չի պետությունը իր տնտեսությունով, իր համակարգերով, բավականին սոցիալ տնտեսական իրավիճակի վատթարացում, այո, որովհետև բերը պետության վրա իր մեծ քանակով թոշակառուներին ապահովել բարեկեցիկ կյանքով։ Այսինքն մենք հիմա վերածվում ենք ծերացող ազգի։ Այո, մենք վերածվում ենք ծերացող ազգի, իրականում համաձայն միջազգային ցուցանիշների մինչև 9% 60+ ազգաբնակություն ունեցողը համարվում է երիտասարդ, 9%-ից 13% ծերացող, 13-ից ավել արդեն ծերացած։ Մերը մենք մոտեցել ենք արդեն 13%-ին, եւ արդեն 2014 թվականից 60+ ազգաբնակությունը կկազմի 14.5%։ Այսինքն ծերացած ենք, ծերացած ազգում մտնում ենք ծերացած ազգերի արդեն դասակարգ։ Այս համանագծին ենք։ Այո։
Եվս մի գուցե հետաքրքիր թիվ ասեմ, մինչև 2035 թվականը 60+ ազգաբնակության թիվը մեր հասարակության մեջ կկազմի 31.5%. Սա դեմոգրաֆիական ճգնաժամ կարող ենք համալել։ Ես ընդհանրապես դեմ եմ իրավիճակը նկարագրել որպես կրիտիկական եւ ճգնաժամային, որովհետեւ ինչպես ասացի, դեմոգրաֆիան ընդհանրապես ցիկլիկ է։ Խնդիրը նրանում նա ինչ քաղաքականություններ մենք որթեգրենք, որպիսի դիմակայենք այս մարտահրավերին։ Նախ գանք այնտեղից, թե ինչու ունեցանք այս իրավիճակը։ Դա բնականում process էր, որ մենք այս ժամանակահատվածում վերածվեցինք ծերացող ազգի։ Ծնելիության անկումը այդքան մեծ ցուցանիշով եւ ծերացող ազգի վերածվելու եւս մի շատ կարեւոր գործոն էր մեծ միգրացիոն հոսքերը։ Ազդելը միգրացիան։ Միանշանակ ազդելը, որովհետեւ մենք այսօր արդեն գիտենք, որ մենք ունենք մոտավորապես 40,000 մինուս նեգատիվ բալանս միգրացիոն, հա՞։ Այսինքն մեկնողների եւ ժամանողների տարբերությունը 40,000, այո, տարեկան, եթե մենք հաշվենք վերջի 10 տարվա ընթացքում, դա մոտավորապես 500,000 ազգաբնակություն կորցնում ենք միայն այդտեղ։ Եվ դա պատճառը նաեւ, որ մենք հիմա արդեն սահմանագծին ենք բնական աճի առումով։ Հիմնականում երիտասարդներն են գնացել։ 2014 թվականից Հայաստանի բնական աճը արդեն կլինի բացասական։ Այսինքն մահացությունների թիվը ավելի շատ կլինի, քան ծնունդների։ Այսինքն հաջորդ տարի արդեն։ 2014 թվականից, այո։ Ներողություն, 2017 թվական։ 2017։ Ներողություն, հա, թվերը շատ են, մեկ-մեկ խառնում։ 2017 թվականից արդեն մենք կունենանք բացասական բնական աճ, այո, մեկնում են հիմնականում երիտասարդները, որոնք գտնվում են իրենց լավագույն և տնտեսական և վերարտադրողական տարիքում։ Պարոն Հարապետյան, դուք որ ներկայացնում եք ապագայի վերաբերյալ կանխատեսումները, բնականաբար երմանք հետ հանդիսանում է այս իրավիճակ, այսինքն, եթե այս տեմպերով շարունակվի, հարց է առաջանում, իսկ ինչ կարելի է անել, որպիսի կանխենք նման զարգացումը, քանի որ մեր բոլորի շահերից է բխում այդ ամեն ինչը։ Իրական ու ժողովրդագրությունը բացի լինելուց ցիկլիկ process, ինքը նաև ժամանակատար process է։ Եթե դու սկսում ես քաղաքականություններ կիրառել բարելավելու իրավիճակը, ազդեցությունը կարող ես տեսնել մոտակա 15-20-25 տարիների ընթացքում, երբ որ կփոխվի մեկ սերունդ, որի վրա ազդեցությունը նոր կսկսի երևա։ Այդ առումով մենք պետք է առաջի հերթին հասկանանք, որ մեր ժողովրդական ծրագրերը պետք է լինեն երկարաժամկետ և հեռանկարային։ Նրանք չեն կարող լինել 5 տարվա կտրվածքով։ Նրանք չեն կարող համապատասխանացվել քաղաքական հետաքրքրություններին կամ քաղաքական շահերին։ Սա շարունակական գործընթաց է և ժամանակատար գործընթաց է։ Ինչ կարելի անել։ Կան տարբեր փորձեր համաշխարհային, որոնք որ կարելի է փորձել հասկանալ, անալիզը ենթարկել և փորձել կիրառել նաև Հայաստանում համապատասխան փոփոխությունների հաշվի առնելով մշակութային յուրահատկությունները և մտածելակերպային յուրահատկությունները։ Լավագույն տարբերակներից, ընդհանրապես, երբ որ խոսում են ժողովրդական կրիզիսի մասին, առաջինը, որ գալիս է մարդու մտքին, դա լինում է սովորաբար ծնելիության անկումը։ Եվ առաջինը քաղաքականությունները, ոնց որ թե ուղղում են ծնելիության բարձրացմանը։ Ցավոք սրտի ծնելիության բարձրացումը դա բավականին թանկարժեք և երկարաժամկետ գործընթաց է։ Ընդամենը երկու երկիր են հաջողել որևէ կերպ առաջընթաց գրանցել այս գործընթացում, դրանք Շվեդիան և Ֆրանսիան են։ Բայց որպեսզի համեմատության մեջ ասեմ, Ֆրանսիան նմանատիպ ծրագրերի համար իր վերջի 60 տարիների ընթացքում իր ներքին համախառն արտադրանքի 3.6%-ն է ծախսում։ Այսինքն միլիարդավոր դոլարներ, որի հնարավոր։ Պատկերացրեք, եթե մենք պատկերացնենք դա ինչ է 3.6%-ը Ֆրանսիայի, մենք կարող ենք պատկերացնել ինչ արժեք դա կարող է ունենալ։ Մյուս մոտեցումը դա Շվեդիայի մոտեցումն է, որը որ շատ հետաքրքիր մոտեցում էր և ինքը տվեց արդյունք ժողովրդագրական առումով, չլինելով ուղղակիորեն թիրախավորված ժողովրդագրական քաղաքականություններ իրականացնելու։
բնականաբար նույն ծախսերը, բավականին բարձր ծախսերը արվում են նաև Շվեդիայում սոցիալական առումով, բայց գաղափարախոսությունն է շատ կարևոր, երբ որ գաղափարախոսությունը ուղղված ոչ թե ծնելիության բարձրացման ուղղակի, այսինքն գումարով երեխա ստիպել ունենալ ծնողների, այլ ուղղված նրան, որպեսզի ընտանեկան կյանքը եւ աշխատանքային կյանքը համակցել այնպես, որ մեկը մյուսին չխանգարի։ Հարմար լինի։ Եվ չհանդիսանա խոչընդոտ մեկը մյուսի համար։ Լավ, իսկ մենք ինչ կարող ենք անել։ Ծնելիությունը երկարաժամկետ եւ բավականին թանկ գործընթաց է կամ լուծում։ Մյուսը միգրացիոն, այսինքն ներգաղթ կազմակերպելն է։ Այլ տարբերակներ կան կամ ներգաղթը ինչքանով է արդյունավետ։ Մենք մի փոքր հետազոտություն ենք իրականացրել եւ անալիզներ ենք արել եւ իրավիճակը որոշ չափով շտկելու համար երևի թե անհրաժեշտ է լինելու 3 հիմնական ցուցանիշների բարելավում. ծնելիության աճի քաղաքականությունների մշակում եւ ներդրում էֆեկտիվ բնականաբար կենսաթոշակային տարիքի վերաբերյալ որոշակի մտորումների հետ կապված պետք է սկսել մտածել մենք ինչքանով կարող ենք թույլ տալ պահել 63-ը 2 63 տարին 2 սերերի համար են։ Այսինքն բարձրացնել թոշակային տարիքը։ Ինչին գնում են բոլոր երկները, ովքեր նմանատիպ իրավիճակում են։ Քաղաքականապես շատ զգայուն խնդիր է իհարկե, բայց կարծում եմ, որ առանձնապես տարբերակ չենք ունենալու։ Եվ երրորդը անաշխատանակության unemployment, հա, գաղափարի կրճատումը, որը որ ամենամեծ ազդեցությունը կարող է ունենալ այս առումով։ Այսինքն գործազրկության կրճատումը կհանգեցնի որոշ չափով, որովհետև ինչի է սա շատ կարևոր, որովհետև ցանկալի երեխաների քանակը Հայաստանում այսօր հարցումների արդյունքում ստացվում է 2.7, որը բավականին բարձր ցուցանիշ է եւ բավականին կարճ 15-20 տարվա ընթացքում կարող է լուրջ ազդեցություն ունենա մեր ժողովրդական բալանսի վրա։ Սա այն ուղղություններն են, որոնց վրա որ պետք է աշխատել։ Ինչ վերաբերում է ներգաղթին, ներգաղթը դա մի քիչ իմ համար գոնե ներգաղթը կազմակերպելը դա մի քիչ վիրտուալ հասկացողություն է, որովհետև դա շատ-շատ բաների հետ կապված է, սկսած տնտեսական գրավիչ երկիր դարձնելու իր բոլոր հետևանքներով։ Ինչ ես փորձում եմ մտածել մի քիչ այլ կերպ։ Քանի որ մենք բավականին քիչ ժամանակ ունենք եւ շատ ժամանակ չունենք կազմակերպել եւ դարձնել մեր երկիրը շատ գրավիչ, որպեսզի ունենանք ինտենսիվ ներգաղթ, կարծում եմ Հայաստանը պետք է հետեւի 2 գաղափարների, մեկը ավելի մեծ Հայաստան, մյուսը ավելի բաց Հայաստան։ Եթե մեծ Հայաստանը այստեղ աշխարհագրական մեծ Հայաստանը դա ժամանակ ունենք, փորձենք անել։ Մեծ Հայաստանը եսի նկատի ունեմ աշխարհագրական սահմանների մեծացում, այլ բոլոր այն հայերի աշխարհում, ովքեր որ իրենց հաշվում են հայ, մենք պետք է նրանց ընդունենք եւ ասենք, որ այո, դուք հայ եք եւ դուք պետք է լինեք Հայաստանի մաս։ Դե համարը այդպես էլ անում են հիմա։ Երբ կարծում եմ դա այդպես չի, ես օրինակը կարող եմ բերել Թուրքիայում գտնվող հայերի, ովքեր որ արդեն մի քանի միլիոն Թուրքիայում գտնվող հայեր, ովքեր որ շատ ժամանակ ուղակի ծածկել են, որ իրենք հայ են, բացահայտվում են եւ մենք պետք է նրանց գրկաբաց ընդունենք եւ անենք ամեն ինչ, որպեսզի իրենք ավելի արագ վերադառնան։ Դա մի տարբերակ։ Եվ ինչ վերաբերում է ավելի բաց Հայաստանի, մենք պետք է վերջնանք վախենալուն, որ մենակ մենք ապրելով այս հողատարածքում դա է ճիշտը։ Մենք պետք է բաց լինենք, մոնոէթնիկ գաղափարը պետք է փոխել։ Այո, այդ դիսկուրսը պետք է փոխել եւ սկսել քննարկել, թե ոնց կարող ենք անել, որ նոր արյուն բերենք, թող գան, ասիմիլացվեն, դառնան հայեր, ոչ մեկ դրան չի խանգարում եւ այդ փորձը ամբողջ աշխարհում կա, պարզ է։ Քանակներն էլ պետք է որոշակի ռեգուլյացիայի ենթարկել, բայց մենք ունենք բոլոր այդ գործիքները, որոնցով մենք կարող ենք աշխատել եւ ապահովել այդ անվտանգությունը, այսպես ասած։ Շնորհակալություն, վերջի հարցն եմ տալիս, շատ կարճ պատասխան ակնկալելով, մի քանի րոպե ունենք, 1-2 րոպե։ Ինչ որ քայլեր արդեն ձեր ըստ ձեր տեղեկատվության ձեռնարկվում են
իրավիճակը բարելավելու համար, թե նոր-նոր պետք է ինչ-որ բան արվի։ Չէ, իրականում որոշակի քայլեր արդեն ձեռնարկվել են։ 2009 թվականին պետությունը ընդունեց առաջի անգամ Հայաստանի ժողովրդագրական զարգացման ռազմավարական ծրագիրը, որի իրականացումը իհարկե կարելի է քննարկել ինչքանով էֆեկտիվ է թե չէ, բայց գոնե պետական մակարդակի վրա խնդրի լուրջ լինելը ընդունվեց այդ ծրագրի ընդունվում։ Եվ երկրորդը, հիմա մշակում են որոշակի քաղաքականություններ ծննդաբերության աջակցելու և խթանելու հետ կապված, երրորդ և չորրորդ երեխա ունենալու խրախուսման հետ կապված, և վերջին նորությունը, որ կա, դա ստեղծվել է միջ գերատեսչական առաջի անգամ պետական հանձնաժողով, որի անդամներն են նաև միջազգային կազմակերպությունները և հասարակական կազմակերպությունները, որը որ լինելու է մի գործիք բարձր մակարդակի նախարարների և փոխնախարարների մասնակցությամբ, որը որ փորձելու է լուծել կոնկրետ ժողովրդագրական հարցեր համաձայն ժողովրդագրական ծրագրի։ Շնորհակալություն ընկալվելու և հետաքրքիր հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ դեմոգրաֆիական խնդիրների հետ կապված մենք այսօր զրուցում ենք ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հայրապետյան հետ։ Ստեղծեցին ամենայն բարիք։